Ոնց կարելի է սեփական ժողովրդին անընդհատ տարին մի քանի անգամ պնդել, որ իր սեփական երկիրը կապիտուլացվել է։ Այտենց մի քանի անգամ պնդել, պնդել, հետո էլ հետ գալ ասել այն մի կապիտուլյացիան լավն է, ու ամեն օր ասուլիս տալ, որ եկեք այդ կապիտուլյացիան մենք всё-таки պիտի իրականացնենք, այն որ ասում ենք կապիտուլյացիա, դա մի հրաշք կապիտուլյացիա է։ Կապիտուլյացիան էլ հիմա վատը ու լավը, էլի սենց։ Ու 5 անգամ կարա նույն երկիրը կապիտուլացվի։ Հետո երբ որ բառերից եք խոսում այս ամեն ինչից հետո, կամ քաղբանտարկյալ տերմինը, ձեր կոչած որ մի կողմ թողենք, որ միջազգային ոչ մի լուրջ կազմակերպություն չի հաստատել իրանց գոյության մասին, որ մի քաղբանտարկյալ ասես մի հատ թափ տաս, քրեական գործերա որ թափվում է, մի արժե զրկեք, ասենք դուք պատկերացնում եք քաղբանտարկյալ ու Վարդանիկ, հա։ Այն որ ես արամ էր երգում, դրանով հերոս չդառավ, դրանով քաղբանտարկյալ չդառավ։ Այդ մարդը բյուջե է լափում, այդ մարդը կաշառակերությամբ է զբաղված, այդ գործով գնում է գալի ասում է քաղբանտարկյալ։ Վաղը մյուս օր կարող է բոլոր հանցագործները որոշեն իրանց բռնվելուց 5 պակաս հելնեն մի քաղաքական հայտարարություն անեն, որ հետո իրանց քաղաքական բանտարկյալ հայտարարեն։ Թե բա սուր քննադատություն եւ քաղաքական հայացք։ Ոչ, քննադատությունը գիտեք ինչ է, քննադատությունը ուրիշի արարքները հիմնավորված, հոդաբաշխ, հիմնավորումներով քննադատելն է, քննարկելն է։ Մարդը հելնում է մի հատ վիդեո է տարածել, ու մենակ ինքը չէ, էլի կա սենց։ Ծերի ծեր, միայն հայհոյանք ու ֆիզիկական բանը, տենց հաշվեհարդարի բաները, ասում են քաղաքական սուր խոսք է։ Շատ քաղաքական սուր խոսք է։ Վաղը մյուս օր այդ հայհոյանքները, հարգելիներս, այդ որ դուք այդ հայհոյախոսներին ձեր կողմը տենց պահում եք, մի օր պտտվելու են, գալու են ձեր կողմ։ Ու իմիջ այդ ձեր կողմ գալու են առանց ձեզ հակառակվելու, որպես բարեկամ են գալու ձեր պատուհանների տակ։ Դուք ուզելու եք իրանցից ազատվեք, լրագրողներին էլ է սա վերաբերում, երբ որ վերնագիր եք դնում, որ MVD-ի նախարարը, չգիտեմ MVD մենք երբվանից չունենք, պետքա տղամարդը լինի, որ քֆուր տա եւ այլն, սենց բաներ, մի օր այս մարդիկ ձեր մասնագիտությանն էլ են անդրադառնալու, ու դուք չեք կարողանալու պաշտպանվել, որովհետեւ հակառակորդից ավելի հեշտ է պաշտպանվել, բայց անցանկալի բարեկամից այդքան հեշտ չի ազատվելը։